Ողջույն։ Այսօր կփորձենք խոսել թե ինչու Արցախյան այդ ստորացուցիչ պայմանագիրը ստորագրվեց եւ ինչ կարելի է անել այն չեղարկելու համար։ Եթե ձեզ հետաքրքրում է այդ թեման, շարունակությունը դիտեք։ Ողջույն։ Փակակից վերլուծական հարթակում մենք փորձում ենք քննարկել եւ վերլուծել տարածաշրջանային եւ աշխարհաքաղաքական զանազան թեմաներ։ Եթե ձեզ նման ձևաչափը հետաքրքրում է, կարող եք անդամակցել մեր YouTube-յան ալիքին, զանգակի վրա սեղմելով առաջինը կտեղեկանաք մեր նոր հոլովակների մասին։ Իսկ մեր այսօրվա թեմային անցնենք։ Նոյեմբերի 10-ի վաղ առավոտյան մեր պատմության մեջ կնքվեց ստորացուցիչ մի պայմանագիր։ Մի պայմանագիր, որտեղ մենք իրականացնում ենք պանթուրքիզմի դարավոր երազանքը առանց մի փամփուշտ կրակելով, առանց թուրքի ոտը հողի վրա հասած հողերը հանձնելու մի պայմանագիր։ Դա արդեն ժողովրդի ընդվզման պատճառ է դարձել ու չեմ կարծում ոչ մի արժանապատիվ հայ կարողացած լինի այդ օրը կամ դրա հաջորդ օրերը քնել անգամ։ Նախ խոսենք թե ինչու բռնկվեց Արցախյան այս վերջի պատերազմը եւ ինչ ստորագրվեց եւ ինչու ստորագրվեց։ Դիվանագիտության մեջ մենք ունենք ռազմավարական մտածողություն եւ ռազմավարական խաղեր եզրույթները։ Ինչ են դրանք ներկայացնում։ Մրցակցի եւ դաշնակցի խաղերին, նրանց որոշումների ու հնարավոր արձագանքների մասին մտածելը կոչվում է ռազմավարական մտածողություն։ Իսկ ցանկացած ռազմավարական խաղ բաղկացած է 3 մասից։ Առաջինը խաղացողներ, որը ունի 3 ենթագլուխ։ Խաղացող կատարողներ, խաղավարներ, նրանք որ խաղն են վարում եւ խաղարարներ, նրանք որ խաղը արարում են, ստեղծում են։ Երկրորդ բաղկացուցիչը գործողություններ եւ երրորդը նախապատվություններ։ Ռազմավարական հայեցակարգ մշակելիս պիտի հաշվի առնվի մեր բոլոր մրցակիցների եւ դաշնակիցների, տարածաշրջանային հարևանների, արտատարածաշրջանային դերակատարների հենց խաղերը, որոշումները, հնարավոր արձագանքները, գործողություններն ու նախապատվությունները։ Այստեղ նպատակ չունեմ մեր դիվանագետներին դասեր տալու կամ խրատներ տալու, բայց ուզում եմ ասեմ, որ մենք մեր ռազմավարական հայեցակարգը մշակելիս կատարել ենք մի քանի թերություններ հենց այս կետերի հետ կապված։ Առաջի թերություն։ Հիշում եք, չէ՞, Արցախը Հայաստան է եւ վերջ։ Այդ եզրույթը երբ քաղաքական ասպարեզ մտավ, այսինքն ժողովրդի ցանկության մակարդակից դարձավ քաղաքական ինչ-որ ասպեկտ եւ փորձվեց այդ ձևով նաեւ, այսինքն ինչ-որ քվենե շահվի եւ ժողովրդի սիրտը շահվի, ամեն դեպքում Արցախը Հայաստան է եւ վերջ դարձավ
քաղաքական եզրույթ եւ գործելաոճ։ Շատ բնական է, որ այս լոզունգը քաղաքական ասպարեզ գալով մենք փակեցինք բանակցային ցանկացած հնարավորություն։ Եթե հիշում եք, նույն, ասենք, հունիսին էր մոտավորապես այդ շրջանում, օրինակ անգամ Ադրբեջանը հայտարարում է, որ իմաստ չունի ինքը մնա բանակցային այս գործընթացներում, որովհետև արդեն մենք պնդում էինք Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Մերոնք դա համարեցին քաղաքական բլեֆ, բայց մենք տեսանք դրանից հետո հուլիսյան դեպքերը, որը հենց Հայաստանի սահմանի վրա եւ Հայաստանի դեմ իրականացավ։ Հուլիսյանից հետո մենք տեսանք թուրքա-ադրբեջանական համատեղ զորավարժություն եւ այդ զորավարժություններից հետո տեխնիկայի տեղակայում եւ տարածաշրջանից դուրս չգնալը, որը ինքը պատերազմ էր ենթադրում իրենից։ Դա առաջի կետը մեր հայեցակարգի սխալներից։ Երկրորդը չկարգավորված հակամարտության շրջանում, երբ դեռ երկիրը ապրում է պատերազմական իրավիճակում, մենք փորձեցինք նոր եւ լիովին հակառակ մի ճամբարի մեջ ներգրավվենք, որը մեղմ ասած լիովին հակառակ ճամբարներ եւ հակառակ միտումները ուներ այն ճամբարի, որը մենք հիմնականում անդամն էինք։ Արևմուտքին ավելի մոտիկանալով, Իսրայելին ավելի մոտիկանալով, դա ազդանշան էր մեր դաշնակիցներին, որ արդեն մենք իրականացնում ենք հակառուսական կամ հակաիրանական քայլեր։ Աներևույթ ձևով մենք օրինակ Իսրայելում դեսպանատուն բացելով եւ Ամերիկային ավելի մոտիկանալով, արևմուտքի հետ գործարքները ավելի գերագնահատել, քան ասենք մեր դաշնակիցների հետ ունենած մեր պայմանագրերը, աներևույթ ձևով ոնց որ մենք միացանք հակաիրանական ամերիկյան այդ նախագծին, որովհետև օրեր առաջ իմ շատ սիրելի ընկեր Աբրահամ Գասպարյանի հաղորդման հյուրն էի եւ նույն բանը այնտեղ ասեցի, որ Ամերիկայի նոր պահպանողականները 2001 թվականից նոր միջին արևելք ծրագրի անվան տակ մի մեծ պլան են մշակում Իրանի դեմ, որովհետև ըստ ամերիկյան տեսաբանների, ով վերահսկում է Իրանը, վերահսկում է աշխարհը։ Հետևաբար մենք մտնելով այդ խաղի մեջ Իսրայելի, Ամերիկայի, կոպիտ ասած կամ այտենց մենք էլ ոնց որ ասած մեսիջ տվեցինք, որ մենք էլ ենք միանում այդ խաղին, որը Իրանի դեմ է տեղի ունենում, մեր բնական դաշնակցի դեմ։ Դա նաև երկրորդ կետն էր, որ մեր հայեցակարգում մենք խախտեցինք ռազմավարական մտածողության կետերը եւ այսօր այս վիճակը։ Երրորդ կետը մենք վերջի տարիներին Արցախը ինքնավար եւ անկախ միավորից վերածեցինք մի մարզային իրավիճակ տվեցինք իրեն։ Հայաստանի իշխանությունները հավատալով հենց իրենց կողմից հնչեցված Արցախը Հայաստանը եւ վերջ լոզունգին, փորձեցին Արցախին վերաբերվել որպես մի մարզ եւ ոչ անկախ եւ ինքնավար միավոր։ Եվ այդպիսով նաև մեր արտաքին քաղաքականության մեջ Արցախը եւ արցախյան հարցը կորցրեց իր նախապատվությունը
Եվ դա նույնպես մեսիջ էր նաև մեր, ասինքն դաշնակիցները նաև դա նկատի էին առնում, որ ուրեմն մեր արտաքին դիվանագիտության մեջ ինչ որ բան փոխվել է եւ Արցախի հարցը արդեն առաջի պլանում չի եւ ինչ որ իջել է այդ իր կարևորությունը մեզ համար։ Դրան նպաստեց Հայաստանում եւ Արցախում բոլոր ազգայնական եւ պահպանողական ուժերի մեկուսացումը եւ ասպարեզից հեռացումը ու ասպարեզ բերելով լիովին արևմտամետ եւ լիբերալ ուժերին եւ անհատներին։ Դա նույնպես մեր դաշնակիցների համար ինչ որ մեսիջ է, որ մենք ճամբար ենք փոխում, մենք այլ ուղղությամբ ենք գնում ու դա խախտում է հենց դիվանագիտական այն հայեցակարգին, որ միջ այդ մենք ունեցել էինք մեր դաշնակիցների հետ։ Պարզվում է, որ մենք մեր ռազմավարական հայեցակարգը մշակելիս անտեսել ենք այս բոլոր կետերը, որը վերը նշեցի, կամ փորձել ենք անտեսել տարածաշրջանի եւ արտատարածաշրջանային դերակատարների խաղերը, նրանց որոշումները, հնարավոր արձագանքները, գործողություններն ու նախապատվությունները։ Մենք պիտի այդ բոլորի մասին մտածեինք եւ ըստ դրան մեր ռազմավարական հայեցակարգը մշակեինք։ Բայց օրինակ դեսպանատունը Իսրայելում բացելով մենք շատ պարզ մեսիջ ենք տվել, որ մենք չենք պատրաստվում երրորդ ուժի, երրորդ երկրի տեսակետը իմանանք այդ հարցում, օրինակ մենք անկախ երկիր ենք եւ նման հռետորական խոսակցություններ լրատվամիջոցներում։ Փաստորեն այս բոլորից հետո մենք ունենք ստորացուցիչ մի պայմանագիր, որը միջև այն պահը, որ ուժի մեջ է, ոչ մի արժանապատիվ հայ գիշերը հանգիստ քուն չի կարող ունենալ։ Իսկ մեկ հարց է հիմա առաջանում, հիմնական մեկ հարց. ինչ անել, կամ ավելի ճիշտ է, ինչ կարող ենք անենք։ Սրա մասին կխոսեմ փակագծում։ Բոլորին այսօր այս իրավիճակում հետաքրքրում է եւ հուզում է ընդամենը մեկ հարց. ինչ անել, ինչ կարող ենք անել։ Իշխանությունները, մասնավորապես վարչապետ Փաշինյանը, կարող էր այլ քայլերով փոխել այս բոլոր իրադարձությունները։ Բայց տեսնում ենք, որ մինչև այս պահը ընդամենը արդարանում են եւ ոչ մի ցանկություն չկա այլ քայլ անելու։ Հիմա ինչ կարող ենք անել, որ փոխենք այս իրավիճակը, այս պայմանագիրը ինչ բաց կետեր ունի, որից օգտվելով մենք կարող ենք փոխենք իրավիճակը, բեկում մտցնենք, մեր պայմանները նաև առաջարկենք, որը հաշվի առնվի եւ միակողմանի, միանձնյա չհանձնվենք թշնամուն։ Առաջի կետը, այդ կետերին, պայմանագրին, որ ասում են իբր թե Հայաստանը մեր վարչապետը ստորագրել է։ Բայց մենք վիդեոյում չտեսանք այդ ստորագրման տեսահոլովակում ընդամենը Ռուսաստանի Դաշնության նախագահն ու Ադրբեջանի նախագահն են։ Բայց ամենայն դեպս ասվում է ստորագրվել է։ Առաջի բաց կետը, որի միջոցով մենք կարող ենք գործենք այս պայմանագրի չեղարկելու ուղղությամբ։ Արցախը, որը համարվում էր այս հակամարտության կողմ, եւ դա մատնանշել են բազմիցս թե Հայաստանի իշխանությունները, թե Ադրբեջանի, այս ստորագրված պայմանագրում ներկա չէ եւ չի համարվում պայմանագրի կողմ։
որ նախապես բոլորը ասում էին, որ հակամարտության կողմը Արցախն է, բայց երբ պայմանագիր է ստորագրվում, որը պիտի հանձնվեն այդ մեր Արցախի մեծ մասը, Արցախի հանրապետությունը ներկա չէ եւ կողմ չէ այս պայմանագրի։ Ուրեմն, միջև այն պահը, որ Արցախի հանրապետությունը, Արցախի ժողովուրդը եւ Արցախի ազգային ժողովը չի վավերացրել այս պայմանագիրը կարելի է չեղարկել եւ անընդունելի համարել։ Երկրորդ կետը այս պայմանագիրի մասին։ Այս պայմանագիրը ստորագրվել է միանձնյա եւ միայն վարչապետի կողմից։ Անգամ երկրի նախագահը, Հայաստանի Հանրապետության նախագահը, որը սահմանադրությունը իրականացնող եւ պահպանող ինստիտուտն է, երեք հայտարարեց, որ ես լուրերից եմ իմացել, որ նման պայմանագիր է ստորագրվել։ Էլ չխոսեմ, որ ազգը, ժողովուրդը նույնպես այն տեղյակ էր, որ նման պայմանագիր է ստորագրվում եւ անգամ սկզբում կետերը չասվեց, որ ինչ կետերով, ընդամենը ասվեց ցավալի պայմանագիր ու հետո նոր մենք իմացանք ինչա մեր գլխին եկել։ Ուրեմն, միջև այդ պահը, որ Հայաստանի ժողովուրդը, ազգային ժողովը եւ նախագահը, որը սահմանադրության կարգերը պահպանող մեր ինստիտուտն է, չեն հաստատել այս պայմանագիրը անընդունելի է եւ անվավեր։ Ու կարող ենք մենք նույն բանը միջազգային հանրությանն էլ ասենք։ Ակնհայտ է, որ իշխանությունները հիմա միայն փորձում են վարչապետի կատարածը արդարացնել։ Փոխարենը կարելի էր գալ ժողովրդին ասել, անգամ եթե պարտադրվել այդ պայմանագիրը վարչապետին, կարող էր գալ ասել օրինակի համար ժողովուրդ, պարտադրվում է այս պայմանագիրը։ Մենք լավ գիտենք, այնպես չէ, որ մենք չգիտենք պատերազմը ինչ վիճակում էր։ Մենք շատ լավ գիտեինք, որ թուրքերը որոշեին ամբողջ Արցախի վրա, անգամ Զանգեզուրի վրա գալով մեզ պարտադրեին նման պայմանագիր։ Բայց վարչապետը կարող էր գար եւ այս բոլորը բացեր ժողովրդին, ոչ թե միանձնյա, բացեր ասեր նման բան կատարվում է, պարտադրում են։ Ինչ անենք։ Այդ ժամանակ ինչ էլ որ ազգը որոշեր, արդեն լինելու էր մեր որոշումը, ազգի որոշումը, երկրի որոշումը։ Ու ըստ դրան արդեն ընթացքը կտեսնենք։ Ուրեմն, եթե այսօր միայն ինքնապաշտպանվում են մեր իշխանությունները եւ արդարացնում իրենց քայլը, պիտի ժողովուրդը ազգային ժողովին պարտադրի, որ նիստ գումարի։ Նիստի ընթացքում պաշտոնապես չեղարկվի եւ հետ կանչվի Հայաստանի Հանրապետության ստորագրությունը։ Դրանից հետո կյանքի կոչվի ժամանակավոր կառավարություն եւ այնտեղ լինեն այն դեմքերը, որը կարողանան նաև բանակցել եւ մեր պայմանները նաև թելադրել։ Մենք մաքսիմալիստական պայմաններ չենք ուզում, այնպես չի, որ հիմա պիտի ասենք, չէ, նորից գնանք, մենք բոլորն ենք ուզում։ Չէ, մենք գիտենք իրավիճակը, գիտենք ինչքանն է գրավել, բայց մենք այս պայմանագրով տարածք ենք հանձնում, որտեղ անգամ թուրքը մի հատ փամփուշտ չի կրակել, ոդկա այդտեղ չի դրել։ Մենք այդ տարածքներն էլ ենք հանձնում։ Լինի ժամանակավոր կառավարություն եւ այդտեղ հավաքված ազգը որոշի, որ
մենք ինչ ենք անում, ինչ պայմաններ ենք նաև մեր կողմից ներկայացնում։ Երրորդ կետը այս պայմանագրի մասին չեղարկելու այդ հնարավորությունների մասին։ Ոչ մի խոսք այս պայմանագրում չկա Արցախի կարգավիճակի մասին։ Թե ինչ է լինելու այդքան մասը, որ իբր թե բարեհաճել են ու շնորհել են մեզի։ Անկամ դրա կարգավիճակը պարզ չի գրվել, որտեղ ինչ է լինելու։ Անկախ է, ինքնավար է, Ադրբեջանի մարզ է, Հայաստանի մարզ է, ոչ մի բան չկա։ Ու դա այն խոցելի կետն է, որ շատ հնարավոր է, որ ապագայում նորից պատերազմ տեղի ունենա, որ կասեն, օրինակի համար կարող է ինչ-որ պայման թելադրեն, որ ասեն, չէ, օրինակի համար, այդտեղ նշված չի ելը պայմանագրի մեջ կարգավիճակը, բայց հիմա մենք համարում ենք, որ այդքան մասն էլ համարվում է Ադրբեջանի մաս։ Ու հայկական կողմը չընդունի այդ բոլորը եւ նորից պատերազմ տեղի ունենա։ Արդեն շատ փոքրիկ շրջանի վրա, որը կարելի է հեշտությամբ գրավել։ Ուրեմն մինչև այդ ժամանակ, որ այս պայմանագրի մեջ նշված չի Արցախի կարգավիճակը, թե ինչ է լինելու Արցախի կարգավիճակը այս պայմանագրով, նաև այս պայմանագիրը անվավեր է եւ անընդունելի մեր կողմից։ Չորրորդ կետը, որ կարող ենք նշենք այս պայմանագրի բացը, այս պայմանագրում միայն Ռուսաստանի Դաշնությունն է ներկայացած որպես երաշխավորող, բայց ցանկացած նման պայմանագիր պիտի երաշխավորվի նախ տարածաշրջանային դերակատարների եւ հետո միջազգային վստահելի եւ կարեւոր ուժերի կողմից երաշխավորվի այս պայմանագիրը, որը ստորագրվում է, ասենք, զինադադարը այս պայմանագրով ստորագրվում է։ Հիմա ապագայում ինչ էլ որ կլինի, օրինակի համար սա հանձնում ենք, սա պահում ենք այդ բոլոր բանակցությունների ավարտին, ոչ միայն մեկ երկիր, ինչքան էլ որ մեր դաշնակիցն է ինքը, ու կարևոր դաշնակիցն է, չի կարող մեկ երկիր երաշխավորի այս պայմանագիրը, այլ մի քանի երկիր ու կարևորագույնը տարածաշրջանի դերակատարները, օրինակի համար Իրանի Իսլամական Հանրապետությունը, բացակայ այս պայմանագրում, չէ որ իրենց սահմանին էլ այս բոլորը տեղի ունենում։ Ուրեմն երաշխավորներ պիտի լինեն, որը զերծ պահենք ապագայում Արցախը առևտուրի առարկա դառնալուց։ Հետևաբար, մինչև այն ժամանակ, որ կարևոր դերակատարներ չեն երաշխավորում այս պայմանագիրը նույնպես անընդունելի է եւ բեկման ենթակա։ Հինգերորդ կետը պայմանագրում նշված չի, թե այս տարածաշրջան բերված ահաբեկիչ բաշիբոզուկները ինչ է լինելու իրենց ճակատագիրը։ Եթե պայմանագրի մեջ խոսվում է փախստականների վերադարձ եւ նման բաների մասին, ինչի մի հատ կետ չկա, որ այս տարածաշրջան բերված այդ բաշիբոզուկների ճակատագիրը ինչ է լինելու։ Արդյոք նորից պիտի իրենք գան մեր վրա, արդյոք մեր վրայով պիտի անցնեն մեր դաշնակիցների վրա։ Եվ դա ինքը տարածաշրջանը ապակայունացնում է։ Նման պայմանագրում նաև պիտի այդ կետը ներառվեր, որ բերված այդ իսլամիստ ահաբեկիչները ինչ է լինելու իրենց ճակատագիրը եւ այս պայմանագիրը երաշխավորող կողմերը պիտի վերահսկեն այդ ահաբեկիչների դուրս բերումը տարածաշրջանից, որ նաև ապակայունացում տեղի չունենա տարածաշրջանում։
Այս 5 կետերը նաև ցանկացան ձեզ հետ կիսվեմ, որոնց վրա կարելի է աշխատել, դիվանագիտական աշխատություն տեղի ունենա եւ փորձենք չեղարկել այս պայմանագիրը եւ նոր պայմաններով պայմանագիրը դնենք բանակցությանը։ Եթե մենք ցանկանում ենք ունենանք դաշնակիցներ, մենք նախ պիտի նրանց ցույց տանք մեր կամքը։ Մենք պիտի ցույց տանք, որ կամք ունենք եւ հայրենիք չենք հանձնում։ Եթե մենք ցույց չենք տալիս եւ պարզապես ստորագրություն ենք դնում այդ տակը, որ մենք հանձնեցինք մեր հայրենիքը, դաշնակիցներից ոչ մի սպասելիք չունենանք, որ գան եւ պաշտպանեն մեզ։ Որովհետեւ օրինակի համար այսօր եթե ձեր հարևանին մթերային խանութի կշերքը խափում է, դուք չեք գնում այդ խանութ եւ ասեք ինչի ես իմ հարևանին խափե, այլ հարևանը պիտի հարցը բարձրացնի, որ դու էլ կարողանաս գնաս իրեն պաշտպանես։ Ուրեմն մենք այս պայմանագիրը չեղյալ անելով նաեւ մեր կամքն ենք ցույց տալի մեր դաշնակիցներին։ Հիմնականը Ռուսաստանի Դաշնություն եւ Իրանի Իսլամական Հանրապետություն։ Մենք պիտի իրենց հասկացնենք, որ այս պայմանագրով նաև վտանգվում են իրենք եւ այս ցույց տանք, որ այս պայմանագիրը մեզ համար էլ անընդունելի է եւ մենք կամք ունենք դա ցույց տալու։ Արդեն տարածաշրջանում կլինեն ռուս խաղաղապահները եւ իրավիճակը կարող է լրիվ բեկումնային լինի եւ փոխվի։ Չենք կարող գործենք մեր դաշնակիցների շահերի դեմ, ինչպես նշեցի քիչ առաջ, այլ ճամբարներում ներառվելով, այլ պայմանագրերում ներառվելով, չենք կարող մենք գործենք իրենց շահերի դեմ եւ հետո հարց տանք Facebook-ներում, թե ինչու Ռուսաստանը չի օգնում, ինչու ՀԱՊԿ-ը չի օգնում, ինչու Իրանը չի օգնում մեզ։ Դիվանագիտությունը դաշնակիցների փոխշահավետ պայմանագիր է։ Մենք պիտի միմյանց շահերը պաշտպանենք, որը հետո պահանջենք, որ մեր դաշնակիցները պահպանեն եւ հավատարիմ մնան իրենց դաշնակցային պարտավորություններին։ Այսօրը այսքանով լավ մնացեք, պինդ մնացեք, հայրենիք չունենք հանձնելու եւ կպայքարենք մինչեւ այն պահը, որը մեր ազգը պատվով դուրս գա այս բոլորից, որ վաղը մենք կարողանանք մեր երեխաների աչքերի մեջ նայենք։ Այսքանը լավ մնացեք, պինդ մնացեք, հաջողություն։